Հայաստանին արել Գերմանիան։ Հաստանյակներ շահունակ հայերը ողջ աշխարհում ոչ են կանում միջազգային հարությանը պետական հատարդակով ճանաչել մեծ եղերնը։ Եվ հիմա տարիներ անց բազում պետություններ արդենիս ընդունել են և դատապարտել թուրքերի կողմից հայերի հանդեպ զերասպանությունը։ Ֆրանսիայի պետությունը, որը մշտապես եղել է հայ ժողովրդի կողքի, ազդիցս ապացուցելով, որ մեր երկու ժողովրդերի միջև ստեղծված բարեկամական շփումը հիմնավոր և արդարացված։ Ժամեր անց Ֆրանսիայի սենատը ընդունեց հայերի ստեղծվածությունը շխտով իրականացնող օրինակիցը։ Այժմ այստեղ ենք, որպեսզի մեր շնորհակալանքի խոսքը ասենք մեր բարեկամին, որը մեր կողքին է, մեր ողջ պատմությունը։ Շնորհակալ ենք ֆրանսիական պետությանը և նրա ժողովրդին։ Ֆրանսիա, Հայաստան, հավեր բարեկամներ։ Դեսպանատանը շնորհակալություն հայտնենք մեր հայոց դատի քրեական օրենքով ընդունվելու համար, որ հայոց դատը երբեք կյանքում չի մոռացվի ու չենք մոռանալու։ Ու այս օրինակով խնդրում եմ ցանկացած պետություն, լրի պետությունները, օրինակ Վերջնի Ֆրանսիայից, որ կարողացել են այսպիսի օրենքով հաստատել հայոց ցեղասպանությունը։